Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն Արմենիայի դիլիրատվական կայք Արաքսաս Նղչյան, պարոն Աբրահամյան, վերջերս մի քանի առիթով ասել էիք, որ չնայած սահմանային լարվածության վերջին շրջանում այնուամենայնիվ լայնածավալ հարձակման վտանգ ներկա պահին չեք տեսնում, հետաքրքիր է, թե այդ կարծիքը նույնն է մնացել վերջին այս երկու օրերին մերձավոր արևելքում տեղի ունեցած լարվածության ֆոնին, ինչպիսի ազդեցություն դա կարող է ունենալ Հայաստանում խաղաղության խաթարման, ասես ասած, վրա։ Շնորհակալություն։ 44-օրյա պատերազմից հետո ադրբեջանական ագրեսիան, հարձակումները, մարտական գործողությունները Հայաստանի Հանրապետության սահմանագծի տարբեր ուղություններով ունեն նպատակ. կոնկրետ ուղություններով ստանալու մարտավարական եւ ռազմավարական առավելություն, Հայաստանի նկատմամբ էֆեկտիվ ճնշումներ եւ ազդեցություն ապահովելու եւ ցանկացած գործընթացում իրենց համար շահական արդյունք ունենալու տեսանկյունից։ Այնինչ մենք տեսել ենք Սյունիքում, Գեղարքունիքում, Վայոց Զորում եւ այս պահին մենք տեսնում ենք ընդգծված ձևով Տավուշում եւ տեսնում ենք ադրբեջանական հայտարարված նպատակները ըստ ուղղությունի, դրանք հստակ ունեն Ադրբեջանի համար առաջնահերթություն, ազդել Հայաստանի Հանրապետության կենսունակության վրա եւ Հայաստանի զրկել ըստ էության ինքնիշխան որոշումներ կայացնելուց։ Եվ բնականաբար այս պայմաններում հիմա, քանի որ կան նաեւ միջազգային հարության որոշակի ներկայությունն ու որոշակի նաեւ ճնշումները Ադրբեջանի վրա, ապա այս տեսանկյունից Ադրբեջանի իր համար առաջնային համարը ոչ թե լայնամասշտաբ ռազմական գործողությունները, այլ սահմանափակ ճակատով այսի գործողություններ, որոնք կարող են իր համար լրացուցիչ մարտավարական եւ ռազմավարական առավելություն ապահովել։ Հատկապես երբ որ դա զուգորդվում է հայաստանյան իշխանությունների կողմից դրա համար բարենպաստ դաշտի ձևավորումով, այն ինչի մասին ես արդեն նախորդ իմ պատասխաններից մեկում ասացի, Ադրբեջանի համար ավելի լավ նվեր, քան Հայաստանի իշխանության տարբեր դեմքերի այդ 4 գյուղերը ադրբեջանական հռչակելն է, պարզապես չի կարող լինել, եւ դրանով է պայմանված, որ ես կարծում եմ, որ Ադրբեջանը այս պահին լայնամասշտաբ ռազմական գործողություն գնալու խնդիր չունի, ինչը չի բացառում իհարկե լոկալ բնույթի գործողությունները, որը մեկը չի կարող բացառել, որ այդ լոկալ գործողությունները ինչ որ փուլում կարող են վերածվել իհարկե լայնամասշտաբի, բայց համարել, որ Ադրբեջանը այս պահին իր առաջնորդ խնդիր է դրել Հայաստանի դեմ լայնամասշտաբ պատերազմ սկսելու, ես կարծում եմ, որ դա այդպես չէ։ Ավելին, Ադրբեջանը փորձում է դրան հասնել տակտիկական տարբեր գործողությունների, կլինի դիվանագիտական, թե կլինի կոնկրետ մարտական գործողությունների ձևով ձևավորել այնպիսի իրավիճակ, որի պայմաններում Հայաստանի որևէ իշխանություն չի կարող պարզապես դիմադրել եւ բանակցային գործընթացում դատապարտված է հանդես գալ զիջողականության տեսանկյունից։ Հերթով հարգելի լրագրողներ, ժամանակը սպառված է, շատ կարճ խնդրում եմ։ Հա, ուղղակի հարցի ես մյուս մաս մնաց, որը իմն էր։ Ինչ անեմ, ասա։ Տվեք ձեր հարցը։ Տարածաշրջանում այս վերջին զրացումը Իրան-Իսրայելյան, այնուամենայնիվ երևի ազդեցություն ունի նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների վրա, այն իմաստով, որ կամ վտանգն է շատանում, կամ հակառակը Հայաստանի հնարավորությունն է մեծանում ինչ-որ իմաստով, քանի որ հավանաբար Ադրբեջանի ձեռքերը կապվում են նաև, նա Իսրայելի դաշնակիցն է, չգիտեմ, ձեր մեկնաբանությունը վտանգ ունի այս սրացվող իրավիճակը, թե հնարավորություն Հայաստանի համար։ Հայաստանի համար ցանկացած իրավիճակում կարելի է դիտարկել հնարավորություն այս կամ այն ռեգիոնում տեղ ունեցող իրադարձություն, եթե Հայաստանը իշխանության կին լինեին ուժեր, որոնք ունակ էին պարզապես օգտվել հնարավորությունից եւ արդյունավետ կառավարել այլ հնարավոր ճգնաժամերը կամ ռիսկերը, որոնք այս կամ այն իրավիճակում առաջանում են։ Ցավոք, ցանկացած ռեգիոնում եւ այս դեպքում մեծ տարածաշրջանում մերձավոր արևելքը ներառալ տեղ ունեցող զարգացումների դեպքում սպասելիք վտանգավորությունը կրկնակի ավելին է, որովհետև Հայաստանում գործող իշխանությունը պարզապես ստեղծված իրավիճակում ոչ միայն չի կարող դրանից օգուտներ քաղել, այլ ցանկացած իրավիճակ կարող է բերել սառեցված կամ չավարտված տարբեր կոնֆլիկտների նոր հրահարմանը։ Իսկ Հայաստանի իշխանությունների այս բառապաշարը
Եվ հրապարակային խոսքը հաշվի առնելով, բնական է, այստեղ սպասելիք առավել ևս հնարավորություններից օգտվելու ակնկալիք պարզապես չի կարող լինել։ 24 News կարճ խնդրում է Էրմինե Միքայելյան։ Ապրիլի 24-ի տարելիցին ընթառաջ Նիկոլ Փաշինյանը անդրադառնում է ցեղասպանության թեմային։ Նա մասնավորապես նշում է, որ մենք որքան ապրում ենք պատմական հայրենիքով, այնքան կորցնում ենք իրական հայրենիքը եւ ակնարկում եւ ասում է, որ կայսրությունները այն օգտագործել են շատ անգամ, որպեսզի մենք չկարողանանք պահպանել նաեւ մեր իրական հայրենիքը։ Նա խոսելով ցեղասպանության մասին, մեծ եղեռն եւ կոտորած բարերն է օգտագործում։ Իհարկե, քիչ առաջ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարն ասում որ ցեղասպանություն բառից չեն կաշկանդվում, բայց նկատենք, որ 2023 թվականի կառավարության էջում, երբ ուղերձացվեց ապրիլի 24-ին, կրկին ցեղասպանություն բառը փոխարինվել էր եղեռն բառով։ Ամեն դեպքում ի՞նչ նպատակ ունեն այս հայտարարությունները, եւ նաեւ նշվում է, որ Նիկոլ Փաշինյանը նպատակ ունի հանգամանքներն ավելի խորը վերլուծելու եւ նաեւ անունները ցեղասպանվածների ճշտելու, հրապարակելու եւ իմանալու, արդյոք միլիոն կես են, քիչ են, թե շատ։ Ամեն դեպքում ինչ նպատակ ունի այս ամենը։ Եթե մեկ բառով սա բնութագրեմ, դրա ամենա, այսպես ասեմ, դրա հետ ասոցացվող ամենահարմար բառը դա ուրացումն է։ Նույն Նիկոլ Փաշինյանը եւ նրա մեծամասնությունը մի քանի դար առաջ խոսում էին Արցախի հանրապետության մասին։ Մենք տեսանք, չէ, այդ լեզվային մտավարանքները նրանց մոտ ինչ փոփոխություններ ենթարկվեց։ Այսինքն սա ըստ էության կանխատեսելի գործընթաց է։ Այս դեպքում Թուրքիային, հատկապես ապրիլի 24-ին ընթառաջ եւս մեկ զիջում ի ցույց դնելու եւ հայտնելու իր պատրաստակամությունը, որ պատրաստ են հաջարվել նաև Հայաստանի համար այդ կարևոր գործընթացից։ Իսկ ցեղասպանությունների չդատապարտումը, Թուրքիայի կողմից ցեղասպանության չճանաչումը առաջին հերթին անվտանգային մեծ խնդիր է, որովհետև դրա չճանաչումը բերում է նաև որպես կանոն կրկնություն։ Վերջին հարցը կարճ շատ Ֆակտոր TV-ի Մանյա Պողոսյան, պարոն Աբրահամյան, եւ նաեւ ձեր քաղաքական ուժ նշում, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է միակողմանի զիջումներ անի, Տավուշի այդ բնակավայրերը հանձնել, ձեր քաղաքական ուժը ինչ այլ ընտրանքային օրակարգ է առաջարկում ըստ էության, էլի հարցին խնդրում եմ պատասխանել։ Մեր մոտեցումը դելիմիտացիայի դեմարկացիայի գործընթացին շատ հստակ է, որը նաեւ արտահայտվել է, այդ թվում նաեւ իմ կողմից։ Դրա մասին ես արդեն առիթ ունեցա որոշակի բացվածքով խոսելու։ Դելիմիտացիա, դեմարկացիայի գործընթաց պետք է լինի, թե ոչ, այո, պետք է լինի, բայց դելիմիտացիա, դեմարկացիայի համար կան միջազգային պրակտիկա, կան հստակ սկզբունքներ, որոնք կիրառել են եղել տարբեր երկրներում, տարբեր կոնֆլիկտների պարագայում, եւ պետք է առաջնորդվել այդ գործընթացը, որպես մեկ օրինակ, որի մասին ես արդեն շոշափեցի, հետեւյալն է։ Առաջինը, նախ պետք է հստակություն մտցվի կոնկրետ քարտեզների հետ կապված եւ հստակ լինի, թե ինչ քարտեզներով են առաջնորդում սա մեկ։ Երկրորդը, դեմարկացիայի կողմից կոնկրետ այն ինչ որ տեղի ունենում հողի վրա, չպետք է լինի այնպիսի տավորային կարգով, որը իր պատկերացումներով ներկայացնում են Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն հստակ քարտեզների վրա նախ պետք է հասկանալ, թե ուր են գնում, դրան պետք է լինեն սկզբունքներ, որոնք պետք է ընդունել են Ադրբեջանի կողմից, այսինքն փոխհամաձայնություն, որովհետև եթե դրանք մենակ ընդունել են Հայաստանի կողմից, բնականաբար ցանկացած պահի Ադրբեջանը կարող է հայտարարել, որ դա իրեն չի բավարարում եւ ինքը գործընթացից դուրս է գալիս։ Սա մեկ։ Եվ երկրորդը, դեմարկացիայի գործընթացը ենթադրում է բանակցություններ։ Այսինքն այս պարագայում Հայաստանի կենսական անհրաժեշտության որևէ ենթակառուցվածք նորմալ դեմարկացիայի գործընթացի հետևանքով չի կարող դուժել։ Սա մեր մոտեցումը եւ կարծում եմ դա ամենապարզորոշ եւ ամենատրամաբանական մոտեցումն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։